Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Եվ մեղադրողը դրկինս ավելի հիմնավորված ձևակերպման անդրադառնալուց, քննարկել շատ երկար, պարոն Պանոսյանը եկել, աչի եկել, նոտարական պալատի նախագահն իրա մոցապահել, նոտարական նախագահ, պալատի նախագահ խոսքը գնում է Մամիկոն Ասլանյանը, ինչ ցուցում կատվել, որ ցուցում կնա հաստատել, որ ցուցում չի հետքել, Մամիկոն Ասլանյանը տվել է բացատրություն, ինչի էր այն ժամանակ է ցուցում կտվել, հետո տվել է բացատրություն այստեղ ինչ այն նկատի ունեցել, չեմ էլ ուզում կորանամ ես ամբողջ պրոցեսի մեջ, որովհետև ոչ այն ժամանակ, ոչ հետո, չկա ընդդում, որ Հերեր Թոմասյանը պայմանական ասած ստիպել է այդ տարածքը վերցնել, օրդորել է այդ տարածքը վերցնել, որովհետև այս էպիզոդը կապված է բացառապես Ալբերտ Մելքոնյանի հետ։ Չեմ ասում, հետո շարունակել է Մամիկոն Ասլանյանը, Մամիկոն Ասլանյանը ասում է, եկել եմ տեսել, եմ հարմար եմ, ես էլ Երևանից չէի, ինձ համար հարմար էր այդ տարածքը։ Արգելի դատարան, հաջորդ կետը, որին ուզում եմ ուշադրություն հրավիրել, որին կրկին անդրադարձ կատարեց մեղադրող այգի և վերնիկների մեջ, դա Ալբերտ Մելքոնյանի վերաբերմունքն էր ամբողջ պրոցեսին։ Դա շատ պարզ տրամաբանական մեկնաբանություն է, բայց այդ շատ պարզ տրամաբանական մեկնաբանությունները չեն ստանում ճիշտ գնահատական։ Ինչը ասում մեղադրողը, ասում այդ տեսեք, Նորեն Պանոսյանը, Մարինե Մելքոնյան ասացի կոչվում, երկու նոտարների ինչ-որ փորձել է, որ ինչ-որ հաղորդում գրեջին գրել, հետո մի անգամ էլ մի հատ գործակետ, որտեղ որ անձնագրի ինչ-որ տվյալ է փոխվածել, Ալբերտ Մելքոնյանը կանչել, այս համերը ցիտում եմ, կարող է բառացի չասեմ, բայց կոնցեպտը, հաստատվեց բռնվեց, բայց ի՞նչ կա տեղի ունենում հետո, Ալբերտ Մելքոնյանը բացատրել է, որ խնդիր չկա, հետևում չի առաջացել։ Այսինքն ակնհայտորեն մենք տեսնում ենք ոչ թե որ գործասարքվել, ասել ենք ապ չունի, որ խնդիր չկա, մենք հետ գործից հանելու ենք, այլ չէ, խնդիրը եղել, խնդրի շրջանակներում եղել է, բարույթի շրջանակներում տրվել է, բացատրություն, բացատրությունները ընդունվել է դիտություն, մնացել է անհետևան խնդիր, անընդհատ փորձակատարվում կառուցել մի հատ պրոցես, որ մարդկանց ասում են դիմում գրել մի բան, որը պետք է լինի գովելի։ Ինչի եմ ասում պիտի լինի գովելի, որովհետև եթե կա խնդիր, կա հողոք նոտարի հետ, ոչ թե դա պետք է ներքին կարգով զանգով լուծվի, մոտավորապես կսկելով պահի կգա մեզ տանեմ ենք, անը մենք պետք ասի լողոքը գրեք, մենք մեր լուծենք, որովհետև եթե պաշտոնական անձը, ով ունի վերահսկողական լիազորություններ, փոխանակ ֆորմալ ողոքարկման վարույթով, ապահովելով դատավարական կամ ձեռնարկում արժեիրավական գործընթացները, ապահովելով լսված լինելու իրավունքը վարույթանի, այլ սկսի միջամտել, դա կլինի հակասություն, բայց չէ, այս փաստը, որ մարդկանց ասում էին ողոք գրեք, ընդ որում տենց էլ չհասկացան ում էին ասում, որովհետև Ալվարդի պատմելով էր, որ իրեն ասել են, որ ասում էին, գնահատվում է, որպես այդ տեսեք սպառնալիքի միջամտություն։ Արգելի դատարան, ըստ էության հետևյալն է, Ալբերտ Մելքոնյանը հստակ արտանագրեց և նախշինում և հիմա, որ ունի որոշակի, ճիշտ ասեց քրիստոնյա մարդը ներել է, բայց ունի որոշակի բացասական վերաբերմունք։ Բառացի կարող ասել, բայց ձեզնից պրծա մոտավորապես տերմինը օգտել գործեց։ Ալբերտ Մելքոնյանի լիազորությունները դադարեցվել են դատական ակտով, և այդ դատական ակտը կասկածի տակ դնելու իրավական հիմքեր չկան։ Դատական գործընթացի համար հիմքը հանդիսացել հատուկ հնչական ծառայության գրությունը։ Ինչի չեն քրեական վարի կարուցել, դժվարանում ասեմ, ինչի չի քրեական հետապնդման ենթարկվել, դժվարանում ասեմ, չունեմ ես այդ տեղեկատվությունը որպես երաստ։ Բայց նորից վերադառնալով էլի երկրորդ պայմանական ասած ավելի հիմնավոր վարկածին։ Մեղադրում ասում այդ տեսեք, մեզ պետք չէ փորձագրնություն նշանակել, որովհետև դրանից առաջ եղել է 50,000, հետո 85,000։ Հիմա ամենամեծ պրոբլեմը այս արգումենտայից հետաշտում կայանում է հետևյալում արգելի դատարան։ Քանի որ է տարածքը Հրեր Թոմասյանինը չի, Հրեր Թոմասյանը վարձակալությամբ չի տվել, Հրեր Թոմասյանը չի վերահսկել, բացի են երեք օրը, երբ որ լիազորագիրը ունեցել, օտարում ավարտինը հասցրել, ավարտել։ Հրեր Թոմասյանը որևէ գնահատական տա, ինչի են 85,000-ով տվել, ինչի են 50,000-ով տվել, ինչի են 300,000-ով տվել, չի կարող, օբյեկտիվորեն չի կարող, ես չեմ կարող։
կարող են վարկածներ ունենալ։ Որովհետև ես հիմա որ սկսեմ ասեմ, դեք ինչ ընդդեմ ինչ որ հակամանք ա եղել, պետք է ասեք որտեղ ես գիտեք, ոչ թե նրա համար ես որտեղ գիտեմ, ես ուղղակի կարեմ ընդհանրեմ ուղղակի ոնց որ մնացած բոլոր դեպքերում, բազմաթիվ դեպքերում, հանդիպում հարգերը չեն վճարել։ Մի մասը ցույց են տվել, հարկ վճարել, մի մասը չեն ցույց տվել։ Նոտարական պալատի հետ այդ կանխիկ չի ստացվել, ստիպա ձևակերպել։ Ներս տարբերակ եմ ասում, չի քննարկվել, մենք հասկանանք, հետ է դատենց բան, թե չի եղել։ Նախորդող ծուցում տվող ասեց 50,000 պայմանավորվել եմ, որովհետև վերանորոգել եմ։ Վահագնել հաստատեց, որ վերանորոգում տեղի ամնեցել նախկի վերաբանի, նախկի սեփականատիրոջ կողմից։ Նոտարական պալատի վերանորոգում կոչվածը, որ անընդհատ չեշտում են իրականությանը, չի համապատասխանում կա պայմանագիր և աշխատանքի ծավալներ։ Այո, եղել է վերանորոգում, բայց եր վերանորոգման իմաստով եղել է կիսակարտոնով պատերի բաժանում։ Պայմանագրի հոդվածում ուղի գրված ամեն աշխատանք դրա գումարների չափերը եւ կա համապատասխան ապտը եւ կան է մոտավորապես, ասեց, չեմ հիշում ինչ եմ արել, ինչ պետք էր արել, պայմանագրով գրված է արել, չգրված ոչ մի բան չեմ արել։ Ինչի դրանից հետո տվել են 85,000-ով կամ ինչքանով են տվել, ես չկարող ասեմ, որովհետեւ այս դատական գործի շրջանակներում ոչ նոր սեփականատիրը, նոր վարձակալին է, ոչ էլ Ռուբիկ Ազարյանին վերջի վերջո հարցակներ, որպեսի պարզը, ինչքան է եղել։ Ու Վահագն Գրիգորյանին ասեմ, ինչքան ուզել եմ տվել եմ, ես չգիտեմ, այդ ճիշտ է թե չէ, որովհետև Վահագն Գրիգորյանը մի բան ասում, ճիշտ է, մեկը ասում, ստալա մի բան ընդունում ենք, մեկը չենք ընդունում։ Արգելի դատարան, այսինքն արդյունքում մենք տեսնում ենք գործընթաց, որի շրջանակներում մեղադրողը փորձ է անում ապացույցները դիտարկել լույսի ներքո։ Իմիջիալոց կարելի է նույն մեղադրանքը ինձ առաջադրել, ասել այ Արամ Օրբելյանն էլ է փորձում ապացույցները, որը ոնց որ թե ինչ որ մի տեղով մեղադրական են, չտեսնել։ Ես դրա իրավունքը ունեմ, մեղադրողը չունի, որովհետև ապացուցման բեռը ենթադրում է հիմնավոր կասկածից վեր ապացուցման շեմով ապացուցում, այլ ոչ թե հնարավոր տարբերակներից, որոնք ավելի հավանական։ Այսքանով հանդերձ արգելի դատարան, երկրորդ էպիզոդին մի հատ հանգամանքով էլ ընդրադառնամ ու ես փորձեմ ընդհանրացնել իմ արդեն ռեպլիկը։ Փաստացի, երկրորդ էպիզոդում կառուցված են նրա հիման վրա, որ պատկանում է Հրանտ Թոմասյանին։ Չի կառուցված այն հանգամանքի վրա, որ Հրանտ Թոմասյանի կնոջ ամուսնուն է։ Եթե այդպես կառուցված լիներ, մենք պետք է փորձենք ավելի պնդենք, որ օրինակ Թոգան հարցակներ տեսնենք, ինչ կապ ունեն օրինակ Ռուբիկ Ազարյանը Վահագն Գրիգորյանի կամ այլ անձանց հետ, որպեսզի այդ հանգամանքները շատ ավելի հստակ լինեն։ Բայց փաստը մնում է փաստ, որ ենթադրություն է կառուցվել, որ դա Հրանտ Թոմասյանին է, ինչ ուղղակիորեն հետքում է, ոչ թե չի հաստատում, հետքում է, որովհետև ամենատարածվածքը մանիտերալն է։ Ունեցել ենք Ռուբիկ Ազարյան, ով ձեռք է բերել, ունենք Դավիթ Հարությունյանի ծուցում ասպակ, կարող էր ձեռք բերել, չենքի գեստեր, կարող էր ձեռք բերել, ունենք գրավոր հետազոտված ապացույց, որպես ներկա չէ, կնոջատ ծուցմունքը վարում այս եղել եմ, տեսել եմ և որոշել ենք շինանյութի խանում բացենք, բայց եթե շինանյութի խանութի պրոցեսը չեղով հետո վաճառեցի, մնացյալ Ռուսաստանում այն ինչ-որ տնտեսական վիճակը վատացել, ու մի կատարան էր ասում 2008 թվականին, հա ուզում էի բացի խանութ, խանութում 2008 թվականներին, 2009 թվականին դա հանրահայտ պաստել, լրացուցիչն էլ պետք չբերեմ, 2008-ին եղել է տնտեսական ճգնաժամը, երբ տնտեսությունն աշինարարության ոլորտը նստել է 78%-ով, վազել է։ Ռուբիկ գնումն ու կոխրել, դրամը հարմար էր։ Մենք ունենք հստակ ապացուցված հանգամանքներ, որ նոտարիատը պայմանական ասած, մինչև Հրանտ Թոմասյան և Հրանտ Թոմասյանից հետո ունեցել է դա աճ։ Ինձ ոչ թե անձով եմ, ասի չեմ ասում դրանից առաջ չի ունեցել, բայց արձանագրել եմ, որ նոտարական պալատը սկսել է աշխատել, նոտարական պալատի շրջանակներում նոտարները գնացել են գործողների, նոտարները սկսել են ավելի անկախ գործել, նոտարական պալատի նախագահը ընտրվել, օրինակ Երևան քաղաքում գործող նոտար, հետո Երևան քաղաքի մեկ այլ նոտար, Ալվարդ Մելքոնյանը, որը միշտ եղել է նոտարական պալատի նախագահ, դադարել է դնել այդ կարգավիճակում։ Ինչ են ցավորելու, որովհետև մեղադրանքի մեջ կա պնդումը։ Խափարել է նոտարական պալատի ինքնակառավարման սկզբունքով գործող նոտարիատի գործունեությանը և տրվել է, որ նշմացրել է բառացի չասեմ, բայց ըստ էության, որ նշմացրել է, որ այդ հա,
Հա, վնաս է պատճառվել Նոտարական պալատի շահերին, ինչպես նաև անգույցը հասցրել է։ Հարգելի նոտարներ, եւ ամենավերջին կետին ընդդառնա, մենք չենք կարող Հայաստանի Հանրապետությունում առկա դատական ակտերին վերաբերվենք այսքան իմիջերոց։ Կա վերակնիչ դատարանի որոշում, նայք, կա երկու տարբեր փաստ, դատարանները գնահատում են փաստերը, դատարանները տալիս են իրավական գնահատականներ։ Փաստերի գնահատելու առումով ամեն մի դատարան անկախ է, ինքնուրույն է և ամեն մի դատարան ինքն է գնահատում իր ներքին համոզմունքի հիման վրա, անմիջական հետազոտման արդյունքում ինչը հաստատվեց, ինչը չհաստատվեց։ Դրա մասով ես հարց չունեմ, այսինքն կալանքի որոշում կլինի, ուզարկության որոշում կլինի, ինչ որոշում կլինի, այդ գործում հաստատված փաստը, օրինակ, Նորեն Մամասյանի կալանքի խափանման միջոցի որոշման մեջ նա որ կասկած կա թե չկա բուն արդյոք կա հիմնավոր կասկած որ անձը կատարել այդ առանձը կամ չկան, այդ մասով ես որևէ ընդունում չունեմ, որ չէ, պետք է մեզ համար նկաշկանդող լինի, բայց իրավական որոշակյության սկզբունքը, իրավական պետության սկզբունքներից մեկը եւ դատական օրենքի 10-րդ փոխոցը ենթադրում է, որ իրավական հերլուծություններում ոչ թե փաստական դատարանները ըստ էության կաշկանդված են, կաշկանդված են ոչ թե նրանով, որ չեն կարող ուրիշ բան անել, բայց պետք է առաջնորդվեն այլ դատարանների կողմից տրված մեկնաբանություններով, եթե համաձայն չեն, կարող են այլ մեկնաբանություններ տալ պատճառով անելու, որովհետեւ իրավական որոշակյությունը եւ օրենքի առաջ բոլորի հավասարության սկզբունքը ենթադրում է, որ եթե այլ նախագահով դատավոր լիներ, փաստերը կարող ա մի քիչ այս կողմ կամ այն կողմ գնահատել ներքին համոզմունքը ձևավորելի պրոցեսում, պետք է այլ դա չլինի, բայց ընդհանուր առմամբ, բայց իրավական գնահատականներով չեն կարող ել, այսինքն կախված որ դատավորնա, որ դիսերտացիայի թեման ինչ ա եղել կամ կուրսային ինչ ա եղել, մի քիչ այլ ձև մեկնաբանել, դրա համար վերջում էլ կա վճռապետ դատարանը, որը տալիս է ապահովում միասնականություն։ Հիմա մենք ունենք վերակնիչ դատարանի որոշում, որը արտանագրել է, որ որակում սխալ է տրված, այն նկարագրի ինչ որ կա, այդ նկարագիրը չփոխվել։ Ու դա պարոն Թոմասյանը շատ երկար նկարագրեց, ասելով, որ 308.1 կոդվածի սահմանադրականության խնդիրը առաջացավ վճռապետ դատարանի որոշումից հետո, խոսքը գնում է երկրորդ մասը, որովհետև երկրորդ մասը նախատեսում է ծանր հետևանք, բուն դիսպոզիցիան ենթադրում է վնաս, այսինքն վնաս, որը անգույցապ առաջացրել է հետևանքը։ Այս հետևանք տերմինը մեկնաբանելիս, վճռապետ դատարանը սրա մեկնաբանության դերերից մեկի մեջ տվել է կրկին վնաս։ Եթե այլ բան դներ, սոցիալական վիճակ չգիտեմ, բայց էլի վնաս նա դրվել, այսինքն ստացվել է մի հատ ձևակերպում, որ եթե մենք ուղղակի մաթեմատիկական մտավարժանք անենք, այ ես վնաս ներերևություն ծանր հետևանք տերմինը անենք, սրա մեջ մտցնենք վճռապետ դատարանի կողմից տրված են մեկնաբանությունը, որ ծրվել է, ստացվելու է հետևյալ ֆորմուլան։ Այս գործողությունները, որը առաջացրել է վնաս, որը դիտավորյալ խնդրագործության մասին է, որը անգույցությամբ առաջացրել է էական վնաս, այդ տարբերակներից մեկը, և վճռապետ դատարանը այլ ձևեր է նախատեսել, բայց նույն գործով կոնկրետիզացիայի սկզբունքը հաշվի առնելով, հենց ծանր հետևանքը հենց վնասն արձանագրվել։ Եվ վերակնիչ դատարանը Նորեն Մամասյանի խափանման միջոցի գործով արձանագրել է, որ ծանր հետևանքը չի կարող լինել վնասը ինքնին, ինչքան էլ ուզում ես լինի, այլ պետք է դրա հետևանքը լինի, դա ոնց ազդել մարդկանց վրա, դա ինչ է, ուրիշ ինչ հետևանքներ է առաջացրել, որովհետև վնասը ինքնին դատարանացնող հանգամանքի դիսպոզիցիա է հասնում։ Մեկ այլ դատական գործով է անձնագրությունը, որին ես հողում արեցի ներկայացրեցի, որ ուղղակիորեն նախատեսված է, և երկու դատական գործերով արձանագրված է առնվազն անձնագրությունների ներկայացրեցին անհատուկ օգտագործման իրավունքի բացառությունը, երաշխիքային համակարգված, որը հաշվի չի առնված, մեկ այլ դատական գործով էլ հաստատված է Արմեն Մելքոնյանի կողմից կարգապահական այնպիսի խախտման կատարումը, որի հիման վրա դատարան լիազորությունները դատարացրել է։ 1, 2, 3, 4, 5 դատական գործ, 2 դատական ակտ, 3 դատական գործ, 3 հաճարով, ու 2 հաճարով վճռապետերի առաջնությունը։ Այս բոլորը մենք մեղադրող կողք է դրել, ու կարծում եմ մեղադրանքը մեկը չի, որ ասենք էստես խալ կարող լինի ինչ-որ բանալու, 5-ը դրել է կողք, մնացածի վրա կարծում եմ մեղադրանքը։ Հարգելի դատարան, հետևաբար հաշվի առնելով, որ ցույց գործի շրջանակներում բավականին մանրակրտիկ ներկայացրեցինք անձնավարտակությունը հաղթահարած չմնելը 2005 թվականով, ներկայացնելով, որ 2015 թվականով
երկու տարբեր երևի զարգում են տրվելը։ Մեկ այն, որ ակնհայտ է, որ սահարանչում է պարոն Թոմասյանի որպես դատավոր գործունեության հետ, երկար հանրակրկիտ ներկայացել մենք է տրվածությունները, բայց ինչ է երկրորդն է շատ ավելի կարևոր, սահմանադրական դատարանն է այն մարմինը, որը պետք է որոշի, արդյոք սահմանչում է, թե չէ, պարոն Թոմասյանը հանրակրկիտ է ներկայացրեց։ Ես դրան չեմ անդրադառնալու, որ պարոն Թոմասյանը կարծում է, ներկայացրեցինք, որ արկա է մարդիր ամգները Եվրոպական կոնվենցիայի 18-րդ հոդվածով սահմանված հիմք, 18-րդ հոդվածի հիման վրակիրական հետապնդումը դարձրեցնել, կամ արդարացման դատավիճը տապել, արդեն հիմա դարձրեցնել որ պահանց։ Միևնույն ժամանակ ներկայացրեցինք, որ չի հաստատվում Հրանտ Թոմասյանի կողմից որևէ արանքի կատարվում գործողության կամ ողորմության, որը կհամապատասխանի քրեական դատավարներություն, քրեական ավելգրքի որևէ հոդվածի, 308 կամ որևէ հոդվածի։ Ավելին ներկայացրեցինք, որ մեղադրանքը չի համապատասխանում որոշակյունության բավարար դեպքերին, հաշվի առնելով, որ հանցակցություն բաղկ օգտագործված և նորայն Թոմասյանի վերաբերյալ եզրահանգումներ մենք չենք կարող այդ գործի շրջանակներում գալ, որովհետև ըստ էության նկարագրված են նորայն Թոմասյանի և մեղադրով է իմ վեպտեկներում հենց մի քանի անգամ անդրադարձեց, եվ որ զգաց, որ մանա առաջանով անդրված են իմ մոտը։ Հնցիր ասեցա դրա միջոցով է կապատուսում գրել Թոմասյանի մեղավորություն։ Բայց ըստ էության, անգործությունը, որը նույնիսկ այդ ծավալով չի հաստատվել, բայց իրենց բացակայության պայմաններում ես ոչ կարող եմ, ոչ իրավունք ունեմ, ոչ էլ ծանկություն գլոբալի մասով կարող եմ ունենալ իրավական շահագործվածություն, դրա հետ այդ մասի պաշտպանության զբաղվել։ Հետևաբար արգելդատարան խնդրում եմ կայացնել արդարացման դատավճի և միևնույն ժամանակ արդարացման դատավճի մեջ անդրադարձ կատարել անձեռնամխելիության ախտահարած հանգամանքին, այն ծավալով ինչքանով կգտնենք նպատակը հարմար, որովհետև ֆունդամենտալ կարևորություն ունի, ոչ թե դատավորի նկատմամբ միայն քրեական գործի խնդիրը, բայց այս ոլորտը մենք բազմացինք բարձրաձայնել, որ նաև էական նշանակություն ունի դատավորների կամ դատական անկախության երաշխավորման գործընթացի հետ, այսինքն ունի դրա հետ, և խնդրում եմ անդրադառնալ, այն որ կգտնեք, որ չկա, չի հաստատվում առարկի կատարումը, միշնորդումսը, որ չի հաստատվում ընդհանրապես Հրանտ Թոմասյանի այդ առարկը կատարած լինելու հանգամանքը, որ դա չի համապատասխանում որևէ հոդվածի մնացած կետերին, որը նախատեսված է քրեական դատավարության հետքում, խնդրում եմ նաև անդրադառնալ Հրանտ Թոմասյանի որպես դատավորի անդրադառնալ քրեական հաղթահարված չլինելու հանգամանքին, դատախազի կողմից հարուցված չլինելու հանգամանքին և 18 հոդվածի կիրառության, այսինքն ըստ էության, որ քրեական հետապնդումը։ Միևնույն ժամանակ արգելդատարան խնդրում եմ անդրադառնալ վերջին միջնորդությանը, որը հետաձգվեց, որով հստակ արձանագրվել է, որի վերացման կամ վերաներկայացման պատճառով ջարդի ժամանակը սահմանափակվեց, որով հստակ արձանագրել են, որ Հրանտ Թոմասյանի նկատմամբ քրեական հետապնդումը հարուցվել է օպերատիվ տվյալների հիման վրա, ոչ այն անձի կողմից, ով դրա լիազորությունը ուներ փաստաթղթեր ներկայացրել են դատարանը գտնվում է հատիտար հիմքերին չէ բավարարում է, թե չի բավարարում, ոչ այն ժամկետում գրքին ներկայացրել են փաստաթղթեր արդեն միջնորդությունից հետո դա բավարարում է, թե չէ, ոչ այն հոդվածով, որը իրավունք ունեին և ի սկզբանե այդ հոդվածով չէին կարող հարուցել, այսինքն ի սկզբանե պատրաստություն անցած հոդվածով հարուցվել քրեական հետապնդում, սկզբում Հրանտ Թոմասյանի, հետո արդեն նրա հիման վրա գործողություններ են կատարվել։ Եվ մատնանշված էին հանգամանքներ, որոնք ընդհանրական են, թե դրանք էլ ձերվեցին բացասությունների փոստմանքում, բայց սկզբանե չկար, բայց օպերատիվ տվյալները տեղպես չփարատվեց։ Հետևաբար նաև այդ հանգամանքին պետք է խնդրեմ անդրադարձ կատարել արդարացման դատավճիռով։ Այսքանը ես ավելացնելու բան չունեմ, շնորհակալություն։ Ինչ որ կնարկենք։ Առանց ընդմիջել ես կտակ բուժում վերադառնալ, երբ որովհետև ակրոջ չկրտնենք, ինչ որ անգամանքներից։
Ինչո՞ւ եք դա։ Ինչո՞ւ։